Ողջույն։ Դոկտոր Սրումի YouTube-յան ալիքի եթերում նորից GastroTime-ն է եւ ես gastroenterolog Շուշանիկ Միրիջանյանը։ Այսօր կխոսենք մազաթափության մասին։ Շատ են դիմում պացիենտներ, որոնք ունեն մազաթափություն եւ քննարկենք պատճառները, որոնք կարող են բերել հենց այդ խնդրի առաջացման։ Պատճառներից առաջինը չբալանսավորված սննդակարգն է։ Այս արտահայտությունն ասելիս առաջին հերթին մեզ հետաքրքրում է որակյալ սպիտակուցի եւ ճարպաթթուների, հատկապես օմեգա 3 ճարպաթթուների կիրառումը։ Պատճառներից մյուսը վիտամինների դիֆիցիտն է։ Առողջ մազեր ունենալու համար առաջին հերթին մեզ պետք է ադեկվատ քանակով ստանալ հետևյալ վիտամիններն ու միկրոէլեմենտները. վիտամին D, β12, վիտամին C, ծծումբ, ֆոսֆոր, սելեն, ցինկ, քրոմ, երկաթ։ Պատճառներից մյուսը մարսողական համակարգի հիվանդություններն են։ Սպիտակուցների, ճարպերի, վիտամինների եւ միկրոէլեմենտների համար պետք է մարսողական համակարգի նորմալ աշխատանք։ Եթե օրգանիզմում վատ են ներծծվում հետևյալ սննդանյութերը, վիտամիններն ու միկրոէլեմենտները, ապա այն հիմնական մատրիքսը, որն անհրաժեշտ է եղունգների եւ մազերի աճի համար, մեզ կարող է չբավականեցնել։ Մազաթափության պատճառներից հաջորդը հորմոնալ խանգարումներն են՝ հիպոթիրեոզ, վահանագեղձի հիվանդություններ, աուտոիմուն թիրոիդիտ եւ այլն։ Այս պարագայում տուժում են ոչ միայն մազերը, այլ նաեւ մաշկը, այն դառնում է չոր, քիչ առազգական եւ հնարավոր է նաեւ այտուցներ առաջանալ։ Սեռական հորմոնների խանգարումը արտահայտվում է էստրոգենների նվազմամբ, անդրոգենների աճով, տղամարդու սեռական հորմոնների աճով, հիպերպրոլակտինեմիայով, որից տուժում է նաեւ ոչ միայն մազերը, այլ նաև մաշկը եւ եղունգները։ Պատճառներից մյուսը մազաթափության դա գլխամաշկի արյունամատակարարման խանգարումներն են։ Սննդանյութերը այդպես էլ չեն հասնում գլխամաշկ։ Այս պարագայում տարբեր խմելու տեսքով պրեպարատները, հավելումները այդպես էլ արդյունք չեն տալիս, քանի որ դրանք չեն էլ հասնում ուղակի մազարմատ։ Այժմ քննարկենք մազերի վերականգնման մեթոդները։ Առաջին ինչ պետք է անել՝ շտկել սննդակարգը։ Առողջ մազեր, մաշկ, եղունգներ ունենալու համար մեզ առաջին հերթին անհրաժեշտ են որակյալ սպիտակուցներ, որոնք առկա են ձկնեղենի, թռչնամսի, ծովամթերքի, ընկուզեղենի եւ սնկի մեջ։ Ինչպես նաև պետք է ստանանք բավարար քանակով ճարպեր, զեյթունի ձետ, ավոկադո, ընկուզեղեն, ինչպես նաև երբեմն օմեգա 3 ճարպաթթուներ։ Եթե առկա են մարսողական համակարգի խնդիրներ, ապա պետք է դիմել գաստրոենտերոլոգի սամոքսարքային համակարգի ֆունկցիան վերականգնելու համար։ Մյուս էտապը մազաթափության վերականգնման գործընթացում վիտամինների եւ միկրոէլեմենտների դիֆիցիտը վերականգնելն է։ Ընդ որում, սկզբում պետք է հետազոտել, հասկանալ նրանց քանակները, այնուհետև նոր ընտրել համապատասխան պրեպարատը։ Առաջին հերթին մեզ պետք է ադեկվատ քանակով վիտամին D, β12, երկաթ, խրոմ, ծծումբ, սելեն, ցինկ։ Հաջորդ քայլը հորմոնալ ֆոնը վերականգնելն է եւ այստեղ պետք է դիմել էնդոկրինոլոգի։ Մեծ տեղ է գրավում մազերի վերականգնման գործընթացում տեղային թերապիան, մեզոթերապիան, որն իրենց ներկայացնում է գլխամաշկի մազածածկույթի հարստացում վիտամիններով եւ միկրոէլեմենտներով։ Քանի որ երբեմն մեր ստացած վիտամիններն ու միկրոէլեմենտները մազածածկույթին չեն հասնում, ապա նրանց տեղային ներմուծումը թույլ է տալիս սնել ֆոլիկուլները եւ լավացնել գլխամաշկի մազածածկույթի արյունամատակարարումը։ Խորթ է տրվում նաեւ այլ պրոցեդուրաներ՝ պլազմոլիֆտինգ, տարբեր դիմակներ, յուղեր, մերսումներ եւ անհրաժեշտության դեպքում տրիխոլոգի կոնսուլտացիա, մասնագետ, ով զբաղվում է մազերի վերականգնմամբ։ Առողջ եղեք եւ իրազեկված, եւ չմոռանաք բաժանորդագրվել Dr. Srumi YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա հաղորդումները։